Ողջույն աղջիկներ եւ կանայք, կրկին ձեզ հետ է Սասնուհի Պասկևիչյանը, անհատի մահարդար, գեղեցկության բլոգեր, կոնսուլտանտ, ոնց ուզում եք ինձ ասեք։ Այսօր կրկին խոսելու ենք մազերի խնամքի վերաբերյալ։ Եթե դուք դիտել եք իմ նախկին տեսանյութերը, ես խոսեցի իմ լավագույն 4 մազի խնամքի միջոցները, որոնք ես հայտնաբերել եմ հենց այստեղ Երևանում, քանի որ ես տարիներով շատ եմ ուսումնասիրում գեղեցկության ոլորտի դաշտը հենց մեր երկրում, փորձարկում եմ եւ ցանկանում եմ իմ խորհուրդները, իմ տեսակետը կիսել մեր սիրելի կանանց հետ։ Այսօր խոսելու ենք ծերմոզաշիտաներից, հայերենով ասեմ, մազի պաշտպանիչ նյութերը, հա, այսինքն դաքսարքերից պաշտպանիչ նյութերը։ Ես արդեն քանի տարի է, չէ, արդեն քանի տարի չի, արդեն մոտ 2 տարի է, ինչ օգտագործում եմ այս ամպրականիշերը եւ նախկինում փորձարկել եմ շատ տարբեր ուրիշ ամպրականիշեր եւ ուզում եմ խոսեմ, թե իմ կարծիքով որն է արժե գնել, քանի որ երկուսը ճիշտ ունեն նույն հատկությունները, այսինքն նույն իրենք ոնց որ սակասան նույն արդյունքն են տալիս, այսինքն երկուսն էլ ապահովում են, հա, մազը վառվելուց, երբ որ մենք օգտագործում ենք հարթուկ, շիցի կամ ֆեն, երկուսն էլ 125 մլ են, սակայն ունեն շատ տարբեր գներ, գնային սահմաններ։ Սա չիչխանից պատրաստված սպրեյն է, Օպլիպիխա Սիբերիկա, որը գնել եմ Օրգանիկուս խանութից, 3600 դրամ, իսկ սա Լոքսիտան խանութից եմ գնել, որը հենց կոչվում է Heat Protective Control Mist, սա էլ է 125 մլ, սակայն սա արժի 9000, եթե չեմ սխալվում, 9600 դրամ։ Հիմա ամենակարևորը հարցը, որ հուզում է շատերիս, մի ինչ-որ դոգմա կա, որ հա մարդիկ ասում են, եթե կոնկրետ այս ինչ ֆիրմայից է գնված եւ այս ինչ գինն ունի, ուրեմն բնականաբար նա ավելի լավն է։ Իսկ ես կարծում եմ, որ միշտ չի, որ այդպես է։ Հիմա կբացատրեմ ինչու։ Ճիշտ է, ես երկուսն էլ օգտագործում եմ, բայց բոլորը չեմ, որ համ սրան կտան 3600 դրամ, համ սրան կվճարի 9600 դրամ, բացատրեմ, ուրեմն կոնկրետ հենց այս սպրեյը ինչով է լավ, որ բացի այն, որ ինքը պաշտպանում է մազը դաքսարքերից, ինքը նաև հոյակապ միջոց է, եթե ունեք խճճված մազեր, օրինակ ես շատ ընկերներ ունեմ, որոնց մազերը խճճվում են, սա նաև, երբ որ փչում եք, ինքը անմիջապես քայքայում է, խճճվածությունը դուրս է գալիս, կատարյալ միջոց է եւ իր մեջ չի պարունակում պարաբեններ, սուլֆատներ, սիլիկոններ, չնայած ես դրա մասին, թե ինչու չպետք է օգտագործել պարաբեններ եւ սուլֆատներ, արդեն ապագա մոտ ապագայում ես տեսանյութ կպատրաստեմ դրա մասին, բայց չշեղվենք, իր մեջ նաև ունի արգանի յուղ, նույնիսկ սպիտակ կտավատի յուղ, փափկացնող, հա, ոնց որ հատկություններ, վիտամիններ, B2, B3, B7, եւ իսկապես ես արդեն համարյա թե գրեթե 2 տարի օգտագործում եմ, իսկապես ես զգում եմ, որ իմ մազը պաշտպանված է լինում սափչելուց, եւ այլ չխոսեմ, որ երբ որ մանուտ օրինակ հիմա այսօր շիպցի օգտագործեցի մազերից, մի 4 օր հետո մի քիչ ես գիտեմ խճճվելու է, անմիջապես հենց սա ես փչեմ, ինքը քայքայվելու է։ Okay, իսկ հիմա արդեն խոսենք Լոքսիտանի այս սպրեյի մասին։ Ես իմ նախորդ տեսանյութում ես, եթե զգացիք, ես ասացի, որ ինքը շատ անուշ բույր ունի, այսինքն ու այդպիսի մարդ չի եղել, որ երբ որ ես սա օգտագործել եմ, միշտ կոմպլիմենտ են անում, նույնիսկ մտածում են, որ դա օծանելիք է։ Իր մեջ չի պարունակում պարաբեններ, պատրաստված եւ սուլֆատներ եւ սիլիկոններ, որոնք բոլորը վնասում են, հա, մաշկի մազարմատը, եւ պատրաստված է եթերային յուղերից եւ ժոժոբայից, այսինքն բոլոր այն նյութերը, որոնք որ հատկություն ունեն փափկացնելու մեր վարսերը, ես երևի ամեն օր լսում եմ իմ ընկերներից եւ ծանոթներից, որ իրենք բոլորը խնդիր ունեն չոր, որ իրենց մազերը չորեն, դա գալիս է, որովհետև մենք ֆենասեր սիրող ազգ ենք, դրա մեջ ոչ մի բան չկա, բայց աղջիկներ, էլի ֆենեք, էլի շիպցի եւ հարթուկ օգտագործեք, բայց անպայման պաշտպանեք ձեր վարսերը։ Ես երաշխավորում եմ, ես տարիներ առաջ նոր քուրիկիս էի պատմում, երբ որ չէի օգտագործում, հա, այս ծերմոզաշիտաները, անմիջապես զգում էի, թե ինչպես էր վնասվում իմ մազերն ու ավելի շուտ, բայց երբ որ սա եմ օգտագործում, ավելի փափուկ եւ առողջ վարսեր եմ ունենում։ Okay, հիմա այն բանն է, որ ես պետք է ասեմ, արժի սա գնել Լոքսիտան ֆիրմայից, թե Օրգանիկուս ֆիրմայից այս չիչխանի սպրեյը։
Իմ կարծիքով, իմ պարագայում ես անձամբ պատրաստ եմ երկուսն էլ միշտ ունենալ, այսինքն մեր լեզվով ասած Նիչա եմ համարում, որովհետև ես սա օգտագործում հիմնականում, երբ որ մազերս խճճվում են, եւ ես պետք է անմիջապես սանրեմ, որպեսզի խճճվածությունն անցնի, եւ սա օգտագործում եմ անմատ, երբ որ ուզում եմ ուղակի առանց հարթուքի ֆենել մազերս, որոնք անմիջապես ուղղվեն, եւ ինքը համ պաշտպանում է, համ շատ հեշտությամբ է ուղում, սակայն ես նշեմ, որ երբ ես սա ցանել եմ խճճված մազերիս, ավելի դժվարությամբ է ինքը բացել խճճվածությունը, քան թե սա։ Այնպես որ եթե դուք ուզում եք ավելի շատ, հա, այսինքն փայլ եւ փափկություն ստանաք ձեր մազերին, խորհուրդ կտամ օգտագնել L'Occitane ֆիրմայի այս սերմոզաշիտան։ Իսկ եթե այդքան էլ շատ խնդիր չունեք փափկության հետ, պարզապես ուղղակի ուզում եք ձեր մազերը պաշտպանված լինել, կարող եք 3600 դրամով գնել Organicos ֆիրմայի այս սպրեյը։ Խնդրում եմ, աղջիկներ, եթե որոշեք գնել այս սպրեյից որևիցե մեկը կամ երկուսը, շեշտեք, որ հենց այս տեսանյութը ձեզ օգնեց, չմոռանաք այցելել մեր բլոգը գիտակետ.am, ամեն ինչը գեղեցկության մասին, եւ հետեւեք իմ այս YouTube-ի էջին, բաժանորդագրվեք, եւ կհանդիպենք նորից հաջորդ տեսանյութում։ Շնորհակալություն դիտելու համար։ Ձեր հետ էր Miss Artistic Sasnahi. Bye.